Օրեն Բաբայան, ըստ էության սպասվում էր, որ մարտի 9-ը վճռորոշ է լինելու, սակայն մինչև այս պահը լռում է Օնիկ Գասպարյանը, լռում է Նիկոլ Փաշինյանը, ինչպես եք տեսնում, ելքը սրանից հետո։ Շատ բարդ է կանխատեսել, բայց այս երկկողմանի լռությունը եւ ընդհանրապես այս իրավիճակը բավականին բարդ է կանխատեսել։ Բայց ակնհայտ է մի բան, որ իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսզի արտահերտ ընդդիմությունների օրակարգ ձևակերպեն եւ այդ կեղծ օրակարգը թելադրեն ընդդիմությանը։ Իհարկե, դա լավագույն շանսը կարող է լինել իշխանության համար, որպեսզի կարողանա պահպանել իր որոշակի գծակները եւ թեկուզ եւ հրաժարականի միջոցով փորձել վերարտադրվել արդեն արտահերտ ընդդիմությունը, որովհետեւ պատկերացրեք 50 օրվա ընթացքում իշխանությունը իր ողջ գծակները կկիրառի եւ կարողանա ապահովել այնպիսի տոկոսներ, որի հետևանքով ինչու՞ չէ նաեւ կոալիցիաներով ապահովի իր վերարտադրությունը։ Հա, հրապարակը պետք է թելադրի օրակարգ, այլ ոչ թե իշխանությունը խնդրի սրա մեջ։ Այսինքն ստացվում է, որ հիմա նույնիսկ հրաժարականը ձեռնտու չէ։ Ոչ թե ձեռնտու չէ, այլ այդ հրաժարականի պահանջները եւ օրակարգը պետք է հստակ ձևակերպված լինի, հա։ Վերցնենք ինքը հրաժարական է տալիս, ի՞նչ է փոխվում դրանից։ Այսինքն փոխվում է այն, որ ինքը լեգիտիմացնում է արդեն արտահերտ ընտրություններով իր ուրեմն իշխանությունը այլ ուժերի հետ միասին, թե նա հրաժարական է տալիս եւ ընտրությունների անցկացման հետ որևէ աղերս չի ունենում։ Սրանք տարբեր խոր բաներ են, հասկանու՞մ եք։ Ո՞վ է կազմակերպելու Հայաստանում արտահերտ ընտրությունները, եկեք սկսենք սրանից։ Եթե դա կազմակերպողը Նիկոլ Փաշինյանն է, ապա ի՞նչ է ընտրությունների մասին խոսքը։ Դա լինելու է մի մեծ թատրոն, որի կրկին գլխավոր դերակատարը ինքը։ Պարոն Բաբայան, ամբողջ աշխարհում բանակն է պաշտպանում ազգին, մեր երկրում ստացվեց այնպես, որ ազգովի զինված ուժերին ենք պաշտպանում, հա, այս պարադոքսը ինչպես կարողանալ։ Ոչ մի երկու բանակը չի հայտարարություն անում ուղղակի կամ ինչ-որ հայտարարություն անում, հետո ամբողջ ազգը սպասում են, թե բանակը մի բան անի։ Բանակը ինչ-որ բան անում։ Դրա պարագայում բանակը որևէ բան չի արել, դա կարծիքն է հայտնել եւ ողջունելի այդ կարծիքը, որովհետեւ իրենք չեն կարողան մասն մնալ եւ կրկնենք, որ այն թեզը, թե իբր ռազմական հեղաշրջման փորձ է եղել, կրկին անգամ պետք է վերահաստատենք, որ բանակը որևէ գործողություններ չի արել օրենքից դուրս, այլ ընդհանրապես իր տեսակետն ու կարծիքն է արտնել երկրում իրող իրավիճակի վերաբերյալ, որը արդեն դուրս է քաղաքական գործընթացներից, արդեն պետականությանը գործնելու վտանգի եւ անվտանգության հարցեր են։ Դրա համար այդ պարադոքսների մեջ մենք այսպես շարունակելու ենք, ինչեւ հասկանանք ինչ է լինում, բայց մի բան ակնհայտ է, այսպես երկար շարունակվել չի կարող։ Պարոն Բաբայան, կուսակցությունները, կաթողիկոսները բոլորը արդեն հայտարարությամբ հանդես եկել էին հրաժարականի պահանջով, ինչով էր տարբերվում գլխավոր շտաբի հայտարարությունը, եթե դրան չէր հաջորդելու կոնկրետ գործողություններ։ Դե գիտեք, այդ հարցերը ես կարծում եմ պետք է գլխավոր շտաբը պատասխանի։ Հիմա տարբեր թվեր են ասում, ամսի 1 ասում են, ամսի 3, այսօր ասում են ամսի 9։ Պետք է հասկանալ այդ վերջնաժամկետը երբ է, ի վերջո Օնիկ Գասպարյանը ինչ քայլերի է գնալու կամ ինչպես է ինքը շարունակելու, հա, իր այդ հայտարարության պնդումները։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները ոչ մեկ չունի ասում։ Մնացած ուղակի խոսակցություններ են, մենք պետք է հասկանանք, որ հրապարակն է պետք է ունենա կոնկրետ քայլերի ծրագիր։ Հրապարակն է պետք է գնա կոնկրետ քայլերի։ Եվ այս իրավիճակում ես կարծում եմ պետք է սպասենք, տեսնենք ինչ արձագանքներ կա եւ նախագահի կողմից եւ բանակի կողմից, բայց որ ժողովուրդը վերջնականապես հիասթափված սպասում է փոփոխություններ, դա կնայտ է։ Ուղղակի կարկնում եմ, թելադրողը պետք է լինի հրապարակը, ժողովուրդը, ոչ թե Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Բաբայան, հրապարակից էլ, հա, մարդիկ կամաց-կամաց հիասթափվում են, տեսնելով որ կոնկրետ գործողություններ չկան, կրկնվում են մարդիկ եւ նաեւ հարթակից, հա, ելույթ են ունենում մարդիկ, ովքեր բավական խնդրահարույց է, այդ թվում նաեւ Կարաբինայի ֆիլմի սցենարիստը հայտնվեց մեր հարթակում։ Դուք ինչպես եք վերաբերում այս առումը։ Ես մի բան գիտեմ, ելույթներ ունենալու ժամանակը վաղուց անցել է։ Ելույթներ զուտ որպես ելույթներ ոչ մեկին հետաքրքիր չի ասում, այսօր կարող են դա հիասթափել եւ ուղղակի բաներ խոսեն, դա որևէ բան չի։ Երկրորդը, թե ովքեր են ելույթ ունենում եւ ինչ տեսակի մարդիկ կան։
ովքեր են, հա, ինչ որ հարթակից վրա գուցե կան որոշողներ, ովքեր Հայաստանում շանս չկա ռուսական ապագայի։